Բարև ձեզ։ Հայաստանի ներքաղաքական խարդավանքները սպյուրք արտահանողներին խորհուրդ տվեք չկտրել ծառի այն ճյուղը, որի վրա նստած են։ Այդ վերահասանքումից այս աշխարհում դեռ ոչ ոք չի խուսափել։ Եթե գիտեք, ճյուղը կտրողը ճակատագրի պահանջով իր հետ տանում է ճյուղի վրա բոլոր նստածներին։ Շատ վատ է, եթե պարզվի իրական նպատակը դա է։ Սպյուրքը ամենաշատը պետք է հարգի Հայաստանի քաղաքացու ընտրությունը, ճիշտ այնպես, ինչպես Հայաստանի քաղաքացին է հարգում այն երկրի քաղաքացու ընտրությունը, որտեղ ապրում է ամեն օր հայաստանցուն նզովող ու հայոյող սպյուրքայի քարոզիչը, որի մուտքը Հայաստանի վերջո դառնում է անցանկալի։ Եթե կուզեք սպյուրքից Հայաստանի թշնամիներին անհապաղ բնաջնջելու հրամաններ արձակողների մուտքը ոչ թե արգելել է պետք, այլ հակառակը՝ խրախուսել, հենց մուտքում զինել և ուղեկցել սամանը պահող իր հայաստանցի հայրենակիցների մոտ։ Այնտեղ է պետք ընտրություն կատարել դեկորատիվ լաճարության ու անաղմուկ հայրենասիրության միջև, որովհետև Փարիզի սրճարանից ոչ փարուխն է երևում, ոչ էլ սև լիճը, իսկ եթե մի բանը չեք տեսնում, տեսնողներին կորստի դառնությամբ չեք զարմացնի։ Եվ հետո, պետք չէ երեսով տալ Հայաստան ուղարկվող դոլարային շռայլությունը, այն էլ պարտադիր մեզ խղճալու գովազդով։ Այնինչը հաջողվում է վաճառել ձեր կուսակցական խղճին, նույն ինքնախապկանքով երկրի վրա սաղացնելը մեղմ ասած ազնիվ չէ։ Այնպես որ սպյուրքում ճղճղացողների իրական բարեական հանգրվանն այսօր հայկական սահմանն է, հենց այնտեղ են տրամադրում Հայաստանում որևէ մեկին ատելու և հայոյելու լիցենզիան։ Հաջողություն։